Coronavirusul վարակվելու դեպքերի աճը ստիպում է երկարաձգել խստացված սահմանափակումները։ Դրանք երկարաձգելու մասին լուրը Facebook-յան live-ով հայտնեց երկրի վարչապետը։ Խիստ սահմանափակումները, որը մենք պայմանականորեն անվանում ենք տանը մնա ռեժիմ, ստիպված ենք երկարաձգել եւս առնվազն 10 օրով։ Հայաստանում կորոնավիրուսից 30 մարդ է ապաքինվել, 3-ը մահացել են։ Վարչապետի խոսքով այս վիճակագրությունն անհանգստացնող է։ Փաշինյանի տպավորությամբ խուճապի ռիսկից հետո քաղաքացիները ընկել են մեկ այլ ծայրահեղության մեջ, շատ հանդարտ են։ Մարդիկ այն համոզմունքն էին, որ կորոնավիրուսը իրեն չի հասնի։ Ես շատ կուզենայի կիսել ձեր լավատեսությունը, սիրելի հայրենակիցներ, բայց իրականությունը ցավոք սրտի այդպիսին չէ, եւ եթե մենք հոգ չտանենք այս իրավիճակում, արտակարգ միջոցներ չձեռնարկենք, կորոնավիրուսը կհասնի մեզ շատ արագ, չնայած կա նաեւ այդպիսի վարկած, որը շրջանառվում է նաեւ միջազգային մամուլում, որ այսպես թե այնպես կորոնավիրուսով շատերս ենք վարակվելու, եթե ոչ բոլորս։ Վարչապետի խոսքով երկու հարց ունեն լուծելու։ Նախ գործընթացը պետք է կառավարելի լինի, որպեսզի ինտենսիվ բուժօգնության կարիք ունեցող հիվանդների թիվն այնքան չշատանա, որ այլ երկրների նման ստիպված չլինենք փողոցներում ծառերի տակ մահճակալներ տեղադրել։ Վարչապետը քաղաքացիներին կրկին կոչ արեց լուրջ վերաբերվել վարակին։ Հետո հայտնեց, այժմ 90 մարդ թոքաբորբ ունի, կորոնավիրուսով վարակվածներից 30-ի վիճակը ծանր է։ Իրականում իրավիճակը շատ ռիսկային է։ Եվ ուզում եմ մեզ բոլորիս կոչ անել, որ մենք բոլորս շատ լուրջ վերաբերվենք այս խնդիրներին։ Մանավանդ որ աշխարհի վիճակագրությունը շատ ավելի վատն է, քան մեր վիճակագրությունը։ Անդրադառնալով ազգային ժողովում այսօր տապալված նախագծին, Նիկոլ Փաշինյանն ասաց, նորից են փորձելու այն խորհրդարան ներկայացնել։ Հիմա նաև միջազգային փորձը հաշվի առնելով եկել ենք այսպիսի մեխանիզմ, որ քանի որ մարդիկ բոլորը ունեն բջջային հեռախոսներ, համակարգիչը ինքը շատ ավելի արագ ցույց կտա, թե մարդը վերջին ինչ-որ շրջանում ում հետ է շփվել և ովքեր են այն պոտենցիալ վարակակիրների շրջանակը, որոնք կարող են վարակված լինել և դրա մասին տեղեկ չլինել։ Ըստ վարչապետի, առանց այս միջոցների կիրառման իրավիճակի հետագա զարգացումը կարող է դառնալ ավելի անկանխատեսելի։ Փաշինյանի ձևակերպմամբ, մինչև դանակը ոսկորին չի հասնում, կառավարությունը որևէ սահմանափակում չի մտցնում քաղաքացիներին հնարավորինս քիչ նեղություն տալու համար։ Ինչքան բարձր կարգապահություն ցուցաբերենք, այնքան ավելի շուտ դուրս կգանք այս իրավիճակից։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։